Ես հիշում եմ ֆինանսների նախարարության տարեկան հաշվետվության քննարկման ժամանակ մենք այնտեղ բավականին լայն քննարկում ունեցանք այդ թեմայով եւ մեզ էլ հետաքրքրում էր թե ինչքանով է պետական պարտքի պետական պարտք հնացուցանիշի նվազեցում ինչքանով է կապված փոխարժեքի հետ, ինչքանով է կապված պետական պարտքի կառավարման նոր գործիքների եւ նոր հարաբերակցության ներդրման հետ եւ կուզենայի որ այս թեմայով պարոն Վանեսյան ավելի մանրամասն խոսենք, որովհետեւ նաեւ դուք ասացի կարեւոր է արձանագրել, որ մենք պետական պարտքի կառուցվածքում դրամով պարտքի չափաբաժինը էականորեն ավելացել է եւ արտարժույթով պարտքի չափաբաժինը էականորեն նվազել է, սա ի՞նչ է նշանակում, սա նշանակում է, որ մեր պետական պարտքը փոխարժեքային ռիսկերի նկատմամբ ավելի դիմակայուն է դարձել այս գործընթացի շրջանակներում։ Միանգամայն ճիշտ եք, պարոն վարչապետ, սա թույլ է տալու նվազեցնել փոխարժեքային ռիսկերը եւ մենք դրամային պարտքի մասնաբաժինը ավելացրել ենք մոտ մինչև 40% մեր պարտքի ընդհանուր կառոց։ Ինչքանից ենք հասցրել 10%-ով, այսինքն 28 էր, եթե չեմ սխալվում, անցած տարի ավելացել 10%-ից ավելի դրամային չափաբաժինը ավելացել։ Այո։ Դա մասամբ պայմանավորված է նաև դրամի արժևորմամբ, եթե խոսենք պարտքնա հարաբերակցության նվազմամբ, ապա մի մասը դրա իհարկե պայմանավորված է դրամի արժևորմամբ, որովհետև մեր պարտքի զգալի մասը արտարժույթով է, իսկ մյուս մասը իհարկե պայմանավորված է առաջանցիկ տնտեսական աճի տեմպերով, մյուս կողմից նաև բյուջեի պակասուրթը, երբ ավելի ցածր է եղել մեր ծրագրվածի նկատմամբ, սա նույնպես ունեցել է իր ազդեցությունը։ Մենք շարունակելու ենք եւ հիմա աշխատում ենք պարտքի միջնաժամկետ ռազմավարության վրա, որը շուտով կներկայացնենք կառավարություն, որտեղ կներկայացնենք, թե առաջիկա տարիներին ինչպես ենք պլանավորում կառավարել պարտքը եւ ինչպես ենք պատրաստվում առաջ գնալ, նվազեցնելով այն հիմնական ռիսկերը, որոնք առկա են այս ուղղությամբ։ Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, ես կխնդրեմ, որ բյուջեի կատարման հաշվետվության խորհրդանական քննարկումներին ընթառաջ այս թեմային մենք փորձենք ավելի շատ կենտրոնանալ այս թեմայի վրա, որովհետև հանրության համար հետաքրքիր եւ զգայուն թեմա է, մարդիկ ասում են՝ «Վայ, 10 միլիարդ հա դոլար պարտք ունենք», բայց մենք պետք է մեր քաղաքացիներին ցույց տնենք, որ մեր հնայի համեմատ մենք շատ թեթև պարտք ունենք, ըստ էության 46%-ով Հայաստանը համարվում է վերստին թեթև պարտքային բեռ ունեցող երկիր։ Այսինքն, այս տրամաբանությամբ պետք է մենք նայենք, որովհետև երկրները դասակարգում են թեթև պարտք ունեցող, միջին եւ մեծ պարտք ունեցող երկրներ, Հայաստանը իր տնտեսական աճի շնորհիվ վերստին գերադասվում է թեթև պարտք ունեցող, որովհետև մենք COVID-ի շրջանում մեր այս կատեգորիայում որոշակի փոփոխություններ եղել, եւ նաեւ մյուս կողմից ինչն է կարեւոր այս ցուցանիշով, երբ որ մենք հնայի նկատմամբ մեր պարտքերի կշիռը էականորեն նվազեցրել ենք, այստեղ էլ մենք դիմակայունության մեծ պաշար ենք կուտակել, որովհետև անհրաժեշտության դեպքում, ընդ որում ոչ միայն ճգնաժամային իրավիճակում, մենք կարող ենք նաև պետական շատ կարևոր ծրագրերի համար, եթե կառավարությունը այդ դիրքորոշման գա, կարող ենք նոր գումարներ ներգրավել, եւ խնդիրը պարտքը չէ, խնդիրն էնա, թե պարտքը ինչպես ենք մենք օգտագործում մեր տնտեսական աճի պոտենցիալը մեծացնելու համար, որովհետեւ եւ շատ կարեւոր է, որ մենք մեր պարտքը օգտագործում ենք կապիտալ ներդրումներ իրականացնելու համար, որի նպատակը նոր միջոցների գեներացումն է։